Դիանա Գրիգորյանի «Գոյամարտ» հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են։ Հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ «Մանան ջան, ոնց եմ քեզ սիրում, Գրիշո, մարդ եղիր»։ Եղբայրները հեռվից հեռու զգում են իրար։ Վովայի մաման խի ա իրան տենց վախեցած, մեղավոր պահում, փոխանակ ձիգ, հպարտ լինի, որ տենց բարի, խելացի տղա է դաստիարակել։ Դավոն իսկական տղամարդու կերպար է, լավ եղբայր ու լավ մարդ, ամեն աղջիկ էլ կերազեր իր պես տղամարդ ունենալ իր կողքին։ Պապիկ ջան, ոչ թե փնթ-փնթան ես, այլ իմաստուն։ Ճակատագրի հեգնանք, երկու երեխաներն էլ սիրեցին նրանց երկուսին, ես էլ էի մտածում, որ Մանանը հղի է։ Օլգա ջան, ինչ հյուրասեր ես, Վովային սիրելով կապը պահում եք։ Ավոն իսկապես արդեն համը հանում է։ Իմ կարծիքով Լեոն սխալ բան է որոշել, Դավիթը ճիշտ է ասում, ոչ մի բանի մեջ մի եղիր, համ էլ Դավիթի նման եղբայր ես շատ եմ ուզում։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները։ Եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները, յուրաքանչյուր կարծիք կարևոր է։